Mr. Line, Arm of Jur, Pat McCann, Ahpuritz. Ձեզ եւս այստեղից առավոտյան բերման էին ենթարկել, կասեք ինչպես ստացվեց, նշվում են, որ բիրտուժ է կիրառվել, մանրամասները խնդրում։ Մենք առավոտյան մեր ակցիան շարունակելու ժամանակ, ես կոնկրետ ժամը չեմ կարող, մոտապես 7-ի կոմերը։ Չէ, ես 6-ին եկել եմ, արդեն բերման ենթարկված էի։ 6-ին ես ժամը հստակ չեմ կարող ասել։ Ակցիայի շարունակությունը, բնակ փորձում են, դե գիտեք ակցիան ինչ նշանակություն, ինչ պահանջներ ունի։ Ինչ որ պահանջներ ներկայացրեցին։ Ոչ մի բան, ուղղակի դարպասները բացեք։ Լույս էր արդեն։ Լույս էր։ Դարպասները բացեք, չէ, մենք հրաժարվել ենք, ու դրանից անխուս բոլորից բերման են ենթարկել։ Չեն ասել ճանապարհը բացեք, այլապես գործողություն կիրականացնենք, միանգամից գրոհել են կոպիտ ասած։ Ասեցին ճանապարհը բացեք, մենք հրաժարվեցինք ճանապարհը բացելու ու սկսեցին այդ դրանց գործողությունը։ Կոնկրետ ամենագլխավորները, որոնք մեզ խոսում են, ես ոչ մեկի ոչ կոչումն եմ հիշում, ոչ դրանց ճանաչում եմ, ովքեր այդ պահանջը ներկայացնում են։ Ողջամիտ ժամանակ տվել են պահանջը ներկայացնելու, օրինակ սպասել են, չգիտեմ, 5 րոպե, 10 րոպե, թե միանգամից ասել ու բացել են։ Չէ, այդ պահի դրությամբ այդքանն ա եղել։ Ասել ու բացել։ Հա, փաստորեն ողջամիտ ժամանակ անգամ չեն տվել, ասել ու անցել են գրոհի։ Իսկ վնասվածքներ ունեք բերման ենթարկվել։ Անձամբ ես չէ, միգուցե իմ տարիքը հարգելով, անձամբ այնպես դռնի, շատ դռնի ձևով չեն բերման չեն ենթարկել, բայց մեր ավելի երիտասարդներին հարվածներ չէ, բայց դե գիտեք ինչպես է այդ բերման ենթարկել, ինչպես է։ Բիրտուժի կիրառմամբ։ Իսկ բաժնում ինչ էին ասում։ Բաժնում շատ բարեհամբույր են մեր հետ։ Իրանց այդ պրոտոկոլները, փաստաթղթերը լրացեցին ու մեզ բաց թողեցին։ Իսկ չասեցին ինչի համար են դերփակալը։ Ինչի համար են բերմանի ենթարկել։ Ճանապարհը փակելու են ոստիկանական ուժերին խոչընդոտելու համար։ Ոստիկանական ուժերի ինչ որ գործողություն անելու, խոչընդոտ հանդիսանալու համար։ Իսկ ինչ կարող եք ասել ընդհանուր այս իրավիճակի համար, այս փաստորեն դուք ձեր գյուղի սահմանը պահում եք, կարելի ասել, այսպես։ Տեսեք ինչը, ես նորից ուզեմ հիշացնել ակցիայի նպատակը որն է եղել։ Մենք ցանկացած իշխանավորի, որը փորձել է մեր հետ կոնտակտների մեջ մտնել, բացատրել ենք, թե այս ակցիայի նպատակը որն է։ Ակցիայի նպատակը ես նորից հիշեցնում եմ, եղել է նա, որ այս ճանապարհով գնում ենք ռազմական այդ ռազմական գոտի, այդ շփման գիծ, այսպես ասած, որտեղ ականապատված են։ Ականապատելովը, ականազերծումը իրականացնելու համար մեզ հետ բազմիցս այդ թվում ընդհանուր մինչև վարչապետը խոսացել է։ Մենք ասել ենք, որ ականազերծումը դիտում ենք որպես մեր դիրքերի խիստ թուլացում, վտանգ սպառնալիք, որը շատ հնարավոր է լինի ընդհանուր մինչև Ադրբեջանի զորքերի ներխուժում իրանց գյուղ, դրա համար մենք ընդդիմացել ենք և փակել ենք։ Առաջին ակցիայի պահանջը դա եղել, չականազերծել մեր շփման գծի, չգիտեմ որ հատվածը, իրանք մոտապես մատանշել են, այսպես ասած Խեյրինդի գյուղի այդ հատվածը, ահա ակցիայի նպատակը այդ եղել։ Հիմա մենք այս կամուրջը, որի վրա կանգնած ենք, սա էլ է, չէ՞, անցնում։ Կամուրջը ներքևն է։ Անցնում է ավելի։ Այո, վարչապետի հավաստիացումով այդ կետերը, որտեղ ֆիքսվել է հետը այդ հանձնաժողովների կողմից եւ մեր եւ Ադրբեջանի հանձնաժողովների կողմից, այդ կետերը գտնվում են կամուրջից հյուսիս, ավելի դեպի, ավելի շատ, այսպես ասած, գյուղի խորացածը 120 մետր հեռավորության վրա։ Ուրեմն տեսեք, ասեմ, թե կամուրջը, թե մնացած տարածքները եւ թե գյուղի տների մասին, որ խոսքը գնում, դրանք բոլորը Հայաստանի Հանրապետության տարածքում են, դրանք բոլորը Կիրանց համայնքի վարչական տարածքում են։ Մեր գյուղը այս ամբողջը դիտում է այսպես, որ սա պետական դավաճանություն է հանձնել թշնամուն Հայաստանի Հանրապետության տարածք։ Ես չգիտեմ ուրիշ ինչ որակում են դրան տալի։ Եվ որ բազմիցս դա նշվում է, որ ցանկացած տարածքային փոփոխություններ հանրաքվեի միջոցովելում։ Փաստորեն Հայաստանի բնակչության կամքին հակառակ կամ առանց կամքը հարցնելու Հայաստանի Հանրապետության տարածքները օտարվում են հարևան պետությանը, նշեմ, որ Թշնամի պետությանը, բոլորը դիտի։ Իսկ երեք գյուղապետը ասեց, որ իրեն փոխանցել են 60% հավանականությամբ, որ
դեպքում չի մտնել այդ տարածքը։ Տեսեք ինչի մասին է խոսքը։ 60%-ը դա երաշխիք է։ Տեսեք, հարցը երաշխիքի մասին չի, եւ թեկուզ իրանք 100%-ը երաշխիք տան։ Ես ուզում եմ խոսամ, որտեղ գյուղի մեծամասնության կամ այդ ակտիվի կարծիքն եմ հայտնում, որտեղ մենք խորհրդակցել ենք, դա բոլորը գիտենք, մեզ այդ ամեն ինչը հայտնել են։ Ուրեմն տեսեք, ինչ երաշխիքների մասին է խոսքը, համաձայնվենք այդ քայլին, որ տունը չի անցնում, հող է անցնում։ Ինչ տարբերություն, տուն է թե հող է դա։ Հայաստանի հողը անցնում է Թշնամուր, թե տուն կանցնի, թե ֆերմա կանցնի, թե դատարկ հող կանցնի, ես էական տարբերություն չեմ գտնում։ Ու ժողովրդ էական տարբերություն չի գտնում։ Մենք բազմիցս նշել ենք, թե իշխանավորների հետ հանդիպման ցանկացած, որ գյուղը սուզմուխորեն սահմանազատման դեմ չէ, սուզմուխորեն դեմ չէ սահմանազատմանը։ Սահմանազատումը թող կատարվի իրական գույություն ունեցող քարտեզներով, իրավաբանական ուժ ունեցող քարտեզներով։ Այսինքն հիմա այս ողջ գործընթացը ապօրինի եք որակում։ Ես դիտում եմ որպես ապօրինի գործընթաց։ Կոնկրետ մեզ չեն հայտարարել, մեզ ձերբակալություն, բերման ենթարկողները, որ սա գնում ենք, ես ինչ գործողություն է, ականաձերծման գործողություն է։ Մենք սա շատ լավ գիտենք, ականաձերծումից հետո գնալու է այդ կետերի որոշումը, հենասյունների տեղադրումը, հենասյուններից հետո արդեն բոլորս փաստի առաջ ենք անում։ Հիմա ինչ կարող է անել այստեղ այսպես անճար վիճակում հայտնված գյուղացին։ Մենք մեր պայքարը շարունակել ենք, ինչքան թույլ կտա օրենքը։ Մենք այս պետության քաղաքացիներս ենք, ոչ մեկս էլ ոչ մի բռնության, ոչ մի ինչ-որ ավելի ինչ-որ բաների կոչ չենք անում, ինչքան օրենքը թույլ է տալու, ինչքան օրենքը թույլ է։ Խաղաղ աննազանդությամբ կանգնեցնել է շղթան, հա։ Ենք հետո դա կասենք։ Շնորհակալ։ Ես էլ եմ շնորհակալ։ Ուժեր կտեղակայեն։ Դա անվտանգության։ Ոչ, դա ես մենք չենք գիտում դա անվտանգությունը։ Անվտանգությունը այստեղ է ռելեֆը, եթե դուք տենում եք, եթե նախքին սահմաններով գալիս էին, այդպես էր սահմանագծվում։ Բնակիչների հատվածը։ Ինքը, այո, բնակիչ, դե գյուղի բնակելի հատվածը գիտեք։ Եթե դեզ ռելեֆին դիտում եք, նախքին սահմանը բավականին անվտանգ հնարավորություն է տալու, բավական անվտանգություն է ապահովում։ Այս դեպքում չի ապահովում անվտանգությունը։ Անվտանգություն ապօրինի տարածքների հանձնում, չգիտեմ մնացած դուք ձևակերպեք, այս երկուս ամենակարևորն է, այս երկուս ամենակարևորն է, որ այս բնակչության, այս փոքրիկ գյուղի բնակչությանը շատ հուզող հարց, այդ երկու կարևոր հարց։ Այս էլ եմ շնորհակալ։